Աստծո խաղաղությունը թող թագավորի մեր սրտերի մեջ, փառք Հիսուսին, փառք Տիրոջը։ Այսօրվա խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել, Աստված մեզ հետ, կամ ուրիշ խոսքով Էմանուել։ Նախ սա պիտի հիշեցնեմ, որ հենց սա մեր Տեր Հիսուս Քրիստոսին տրված անուններից մեկն է։ Ովքեր Սուրբ Գիրքը կարդացել են, հիշում են, որ դեռևս նա չեկած մարգարեություն կար, Եսայի մարգարեի միջոցով խոսված խոսք, որ հարյուրամյակներ հետո Քրիստոսի գալուստով իրականացավ։ Եվ երբ որ Քրիստոս պիտի ծնվեր, մեր Տեր Հիսուս Քրիստոսը պիտի ծնվեր, երբ որ ավետիքը տրվեց Մարիամի մարդ Հովսեփին, հրեշտակը հենց այս խոսքերը հրեշտակը ավետիքը տրվեց եւ ավետանիչը այս խոսքերը հիշեցրեց դրանից հետո, որ սա գրված էր եւ այսպես պիտի կատարվեր Քրիստոսի գալուստի մասին։ Կարդամ ձեզ համար Մատթեոս ավետարանից առաջի գլխի 21-րդ խոսքից մինչև 23-րդ խոսքը։ Ասում է. «Եվ նա որդի կծնի եւ նրա անունը Հիսուս դնես, որովհետեւ նա իր ժողովրդին կփրկի իրենց մեղքերից է։ Եվ այս ամենը եղավ, որ կատարվի մարգարեի ձեռովը Տերից ասվածը, որ ասում է. ահա կույսը կհղիանա եւ որդի կծնի, եւ նրա անունը Էմանուել կկանչեն, որ թարգմանվում է Աստված մեզ հետ»։ Ուրեմն Քրիստոսն անվանվեց Էմանուել, եւ դա իր մեջ, ասենք ասած, մի ամբողջ նախադասություն է պարունակում, Աստված մեզ հետ։ Այո, մի ասենք ասած չտեսնված բան կատարվեց։ Աստված, որ աներևույթ է, Աստված, որ հոգի է եւ Աստծուն ոչ ոք չի տեսել, Աստված տեսանելի կերպով, Աստվածային երրորդության մեկ անձը, Աստծո որդին, տեսանելի կերպով հայտնվեց մարդկանց մեջ։ Կատարվեց Աստված հայտնություն։ Քրիստոսը մարմին հագավ, մարդ եղավ, միաժամանակ այդ մարմնի մեջ մնալով կատարյալ Աստված։ Եվ Աստված իրոք հայտնվեց մեր մեջ, եղավ մարդկանց մեջ, մարդիկ տեսան, մարդիկ շոշափեցին, մարդիկ լսեցին Աստծուն, մարդիկ վարվեցին, խոսեցին Աստծո հետ շոշափելի ձևով, նյութականացված, որպես մարդ նաև։ Սա չտեսնված մի բան էր, սրա պահանջը կար, գրված է, որպիսի իր ժողովրդի մեղքերից, իր ժողովրդին իրենց մեղքերից փրկի, պիտի Աստված հայտնվեր մեր մեջ, պիտի Աստված մարդանար, լիներ մեզ նման մեկը եւ մեր մեջ։ Եվ գիտենք, մեր մեղքերի համար, մեր մեղքերի պատիժը վերառնելու համար, մեր պարտքը տալու վճարելու համար Քրիստոսը այդ մարմնով խաչը բարձրացավ, մեռավ եւ երրորդ օրը հարություն առավ։ Եվ իրոք նրա կատարած գործը իրականացրեց Աստծո ծրագիրը։ Նրանով մենք ունենք մեղքերի թողություն։ Բայց այս խոսքը ոչ միայն դա է իր մեջ պարունակում, որ Աստված հայտնվեց եւ մենք տեսանք, մարդիկ տեսան հայտնապես Աստծուն Քրիստոսի դեմքով, այսպես կարելի ասել, այլ նաեւ ավելի խորը իր մեջ իմաստ ունի։ Սա Աստվածահայտնություն էր, որով իրականացավ Աստծո այս ծրագիրը, որ Աստված մեր հետ լինի, մենք Աստծո հետ լինենք, Աստծո հետ մեկացած, միացած կյանքով ապրենք, որ մարդը չլինի առանց Աստծո։ Իրականության մեջ այս կյանքի, կարելի ասել, մարդու բոլոր դժբախտություններն ու խնդիրները հենց այդտեղից է առաջ եկել։ Երբ որ մարդը հենց ստեղծագործությունով Աստված այնպես ստեղծեց, որ ինքը հանդիսանար մարդու համար կյանքի ամեն, ասենք ասած, բավարարվածությունը, ամեն բարիքն ու օրհնությունը։ Եվ Աստծո ստեղծած մարդը մեկացած պիտի լիներ Աստծո հետ։ Մեկ կյանքի տեր պիտի լիներ։ Առանց Աստծո պիտի չլիներ։ Բայց գիտենք, մեղքով մարդը հեռացավ Աստծուց, թեպետ Աստված մնաց մեղավոր մարդու հետ, որպեսզի նրան բուժի, այսպես կարելի ասել, որպեսզի նրա խնդիրը լուծի, բայց մարդը Աստծուց հեռու կյանքով էր ապրում։
ինքն է գլուխ, ինքն իր ուժերին վստահ, ինքն իր իմաստությունով, ինքն իր շնորհքով, իր զորությունով, ասենց ասած, ինչ որ ուներ, եւ դրա համար կստեղծվեց այս աշխարհը, ինչ որ այսօր մենք տեսնում ենք, չարիքներով, դժբախտություններով, վնասներով, մահերով, հիվանդություններով, պատերազմներով լիքը մի աշխարհ, բոլ ամեն տեսակ անիրավություններով, եւ առանց Աստծո իրոք մարդը դժբախտ է, ոչ միայն այս երկրի վրա է դժբախտ, այլ նրա դժբախտությունը հավիտենական է, եթե նա Աստծուց հեռացած է եւ Աստծո հետ չի ուզում ապրել, վարվել, բայց սենց չի, որ ամեն ինչ մարդո ձեռքն էր, ամեն ինչ Աստծո ձեռքն է այս հարցում, Աստված ինքը պիտի քայլ կատարի, գործ կատարի մարդու համար, որպեսզի մարդը իրոք լինի Աստծո հետ մեկացած կյանքով, միացած ձուլված կյանք ունենա, այսպես առանց Աստծո չլինի, եւ սա Քրիստոսի գալուստով իրականացավ նրա խաչի գործով, եւ երանի այն մարդուն, որ ապրում է եւ Քրիստոսը իր հետ է, ունի Քրիստոսին իրեն Տեր ու Փրկիչ, այսպես ասեմ, որտեվ հենց այսպիսով է Աստված լուծում մարդու բոլոր խնդիրները, եթե օրինակ հավիտենական կյանքի հարց կա, Սուրբ Գիրքը այսպես է ասում, Աստծո որդուն ունեցողը հավիտենական կյանք ունի, դա մի առանցին բան չի Քրիստոսից դուրս, որ դու պիտի ունենաս, առանց Քրիստոս հավիտենական կյանք չկա, անընդհատ ապրել ու չմեռնել, այդպես բան չկա, Քրիստոս ունեցար, հավիտենական կյանքը ունեցար, առանց Քրիստոս երջանկություն չկա, եթե մարդիկ այսօր փնտրում են կյանք աշխարհի մեջ եւ ձգտում են, որ հասնեն բարեկեցությունը, առողջությունը, գեղեցկությունը, ես չգիտեմ, տարբեր կյանքի կողմեր, որ ուզում են ունենալ եւ վայելեն եւ ասեն ապրեցին, կյանք ունեցանք, դատարկ բաներ են, փուչ են, առանց Աստծո չկա ոչ մի բավարարվածություն, ոչ մի օրհնություն, խաբկանքներ է Սուրբ Գիրքը ներկայացնում դա, մարդկային խաբեություն, ոմանք հարստությունով, ոմանք պաշտոնով, ոմանք այսինչ բանով ուրախացած եւ հետո ասենց ասած ժամանակի մեջ էլ հասկանում են, որ դա էլ ունայն է եւ փուչ, ինչպես Սուրբ Գրքի մի հատվածի հեղինակն է, չէ՞ գրում Սողոմոնի մաստունը, ունայնություն, ունայնության ասում է ժողովող, այսինքն դատարկ փուչ բան է իրականության մեջ, թող Տերը օրհնի մեզ իրականության մեջ, որ մենք իրական կյանքն ու երջանկությունը գտնենք, բայց սա ասեմ, որ սրա համար ինքը Տերն է քայլ կատարել դեպի մեզ, Էմանուելը, Աստված ծնվեց, եկավ աշխարհ, գործ կատարեց եւ կանչում է, որպեսզի մենք մեկ լինենք իր հետ կյանքով եւ վայելենք այդ կյանքը։ Հիշեք, ամեն օրհնություններ, որ Աստված որոշել է մեզ համար, գրված է Քրիստոս Հիսուսով է։ Քրիստոսին ունես, օրհնությունները կունենաս։ Քրիստոսին չունես, ոչինչ նրանից դուրս չկա Աստծո կողմից տրվելիք։ Այսպես է։ Եվ այդ մեկացած կյանքը շատ sense ասած ձուլված, sense շահկապված, շաղախված կյանք է Քրիստոսի հետ։ Քրիստոսին ընդունող մարդը ընդունում է ոչ միայն Քրիստոսի իշխանությունը իր վրա, տիրությունը իր վրա, փրկությունը, այլ նաև Քրիստոսի ներկայությունը իր անձի մեջ։ Քրիստոսը մեր մեջ, Սուրբ Գիրքն է ասում։ Իսկ ավելի խորը Աստված որոշեր նաև մեզ Սուրբ Հոգով մկրտել արդեն մենք Աստծո մեջ, մենք Աստծո ներկայության, էության մեջ, որպեսզի մեր կյանքի բոլոր հարցերում մենք ձուլված լինենք, մենք մեկ մտքի տեր լինենք, մեկ գաղափարի, մեկ կյանքի, ամեն ինչ մեկ լինի մենք Տիրոջ հետ։ Եվ սա է մեր հաջողությունն ու օրհնությունը, սա է երջանկությունը լինելու մարդու համար, ժողովուրդ ջան։ Եվ տեղ կար, որ արդեն օրինակի համար, երբ որ աշակերտները Քրիստոսին ընդունել են, որպես իրենց Տեր ու Փրկիչ, բայց հարցեր կար, որոնցում Քրիստոս իրենց հետ էր եւ իրանք վախ էին ապրում, անհավատություն Տերը հանդիմանում էր նրանց։ Ինչու՞, որովհետեւ իրականությունը սա է, եթե դու Քրիստոսին ես ընդունել, քո կյանքը, ասենց ասած, բելը ձուլել ես Քրիստոսի հետ, Տիրոջ հետ։ Տերը քեզ հետ է, Տերը քո կյանքի մեջ է, Տերը քո կյանքի ղեկավարն է։ Աստված ինձ հետ։ Եթե կարդաք Եսայի մարգարեության այդ հատվածը,
դրանից հետո խոսքեր է ասում, որ ասում է ոնց որ կգան չարիք ու ասենց ասած վնաս բերողները, խորհուրդներ կմտածեն, ծրագրեր կդնեն քո նկատմամբ, բայց կխափանվի եւ պատճառը ինչու, որովհետեւ Աստված մեզ հետ է, Էմանուել, փառք Աստծուն։ Ուրեմն սա հաջողություն է, որ Տերը հնարավորություն է տվել եւ իմ այսօրվա խոսքից նպատակը սա է, որպեսզի մենք քայլ կատարենք դեպի Աստված եւ ասենց ասած հոժարակամ ընդունենք այս օրհնությունը մեր կյանքում։ Եվ ես ուզում եմ կարդամ Մարկոս Ավետարանից մի հատված, որտեղ Տերը արդեն ընդունած մարդկանց հանդիմանից եւ ես կուզեմ ասեմ հենց սրա համար հանդիմանից, որ նրանք կարելի ասել լավ չէին պատկերացնում, ինչ է նշանակում Քրիստոսին իրենց կյանքի մեջ ընդունել։ Մարկոս Ավետարան 4-րդ գլուխ 35-ից 40 խոսքերը։ Եվ այն օրը, երբ որ իրիկուն էր լինում, նրանց ասաց. եկեք անցնենք այն կողմը։ Եվ ժողովուրդը թողեցին եւ նրան նավով առան, ինչպես որ էր նավումը եւ ուրիշ նավերն էլ կային նրա հետ եւ քամիի մեծ փոթորիկ էր լինում եւ ալիքները թափվում էին նավի մեջ մինչեւ որ համարյա թե լցվում էր եւ ինքը նավի ետևի կողմումը բարձի վրա քնած էր եւ նրան զարթնեցնում են ու ասում նրան վարդապետ հոգը չի որ կորչում ենք եւ նա զարթնելով քամիին սաստեց եւ ասեց ծովին լռիր, պապանձվիր եւ քամին դադարեց եւ մեծ խաղաղություն եղավ եւ ասեց նրանց ինչու այսպես վախկոտ եք ինչպես հավատ չունեք եւ նրանք մեծ վախով վախեցան եւ իրար ասում էին սա ով է արդյոք որ քամին էլ ծովն էլ հնազանդվում են սրան Մշացին դասեք պատմությունը այսպեսին էր որ կատարվել է նավով անցնում էին ծով նավ նստած եւ Տերը քնած էր նավում փոթորիկ բարձրացավ եւ աշակերտները խիստ վախեցան, որովհետեւ ալիքները ջուրը լցվում էր եւ կարելի ասել խորտակվելու վրա էին համար այսպես։ Եվ նրանք արթնացրեցին Տիրոջը վախենալով, բայց Տերը ոչ միայն սաստեց կանգնեցրեց այդ փոթորիկը, այլ նաեւ հանդիմանեց աշակերտներին իրենց վախկոտության, չէ, եւ անհավատության համար։ Իրաց միտքը էս էր, իրաց վախը, որ ինչպես էստեղ հենց խոսքով էլ ասեց կորչում ենք, թե կկորչեն։ Նախ բնական է, ասենք, ինչ էր կատարում։ Մի նավի մեջ էին, չէ՞։ Եթե պիտի օրինակի համար այդ վնասը քաշեր նավի մեջ լինող օրինակ աշակերտները, նաև Քրիստոսն էլ այդ նավի մեջ էր, չէ՞, վնասը կարելի ասել պիտի քաշեր նաև Քրիստոսն էլ։ Եթե կորչելու հարց կար, այդ վտանգը սպառնում են նրանց էլ, այսպես նրան էլ, այսպես կարելի ասել։ Շատ ժամանակ այսպես են, չէ՞ ասում, օրինակ ասում են որևէ բանի հետ կապված, որ օրինակ այս երկիր մոլորակի հետ կապված, որ որևէ խնդիր առաջանում, ասենք մարդիկ ասում են կամ պետության ղեկավարները մենք մի նավի մեջ ենք, եթե պիտի այդ նավը կործանվի, բոլորս միաժամանակ չէ կկործանվենք։ Այսինքն մտածենք այս երկիր մոլորակի մասին, որ խնդիրներ չառաջանա, որովհետև այդ խնդիրը բոլորիս է վերաբերվելու։ Այսինքն դրանով մեկացել են։ Մեկացած իրավիճակա, ինչ որ նրանց կպատայի, նրանց էլ մյուսներին էլ կպատայի։ Այստեղ էլ մեկացած իրավիճակ էր, հնարավոր չէր որ այլ բան պատահեր։ Հենց սա արդեն հանդիմանության, ասենց ասած, պատճառ էր, որ ոնց կարող է լինի, կարող է Տերը կորչի, ոնց որ ասած։ Տիրոջ հետ այս բանը պատահի։ Եթե Տերը ձեզ հետ է, ուրեմն այս հարցով մեկացած եք։ Ինչ որ ձեզ հետ կպատահի, Տիրոջ հետ կպատահի, ինչ որ Տիրոջ հետ կպատահի, ձեր հետ է պատահելու։ Եվ վստահ եք, տեսել եք, այսպես ասեմ, աշակերտները, շատ փառավոր գործեր Տիրոջ կողմից, հենց էսի ոնց որ ասած հիմքեր, որ նրանք վստահ լինեն, ինչ է լինի, Քրիստոսը մեզ հետ է, եւ Քրիստոսի հետ մեկացածնելով մենք չենք կորչի։ Հենց այս պատճառը, որ նույն նավի մեջ Քրիստոսն է, նույն իրավիճակի մեջ Տերն է, մենք մեկացած ենք Քրիստոսի հետ, ոչինչ չի պատահի։ Այս վստահությունը մարդը պիտի ունենա։ Իրականության մեջ այդպես է նաև մեզ համար, ժողովուրդ ջան։ Շատ հարցերում, շատ իրավիճակներում ավելի պարզաբանություն է մտցվում, ասենք Սուրբ Գիրքը, որ Քրիստոսը մեր հետ մեկացած է։ Օրինակ հիշեք Մատթեոս 25-րդ գլխում, երբ որ օրինակով դատաստանի
ասենց ասած պատկերն է նկարագրվում, որ ինչպես կլինի դատաստանը աշխարհի վերջում, որ ասում մարդու որդին Քրիստոս կպիտի գա եւ ազգերին ժողովուրդներին պիտի երկու մասի, չէ՞ բաժանի։ Հետո ոմանց պիտի ասի, ինձանից հեռու գնացեք ով անիծյալներ եւ պատճառը պիտի ասի, որովհետեւ սոված էի, հաճ չտվեցիք, ծարավ էի, ջուր չտվեցիք, բանտում էի, չեկաք տեսակցության, հիվանդ էի, չայցելեցիք, չէ՞։ Եվ նրանք պիտի ասեն, երբ քեզ տեսանք այդ վիճակի մեջ։ Այսինքն իրականության մեջ հենց Հիսուսին, հենց Տիրոջը չէին, չէ՞ տեսել։ Դրա համար հարցրեցին։ Կամ ոմանց էլ պիտի ասի, տեսակ եւ արեցիք այդ բաները։ Նրանք էլ պիտի հարցնեն, երբ քեզ տեսանք Տեր։ Ասել, այս խոսքը այսպեսին էր, իմ անունով այս փոքրերից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Այսինքն մեկացած կյանք։ Նրա սովելը, ծարավելը, ցավելը, հիվանդանալը, այնպես չէ, որ Քրիստոսից դուրս եւ Քրիստոսը անտարբեր, անտեղյակ։ Քրիստոսը նրա հետ միասին եւ կարծես թե նրա բավարարվելը, նրա ասենք այդ օգնություն ստանալը բավարարվածություն էր Քրիստոսի համար։ Ինձ արեցիք, իմ անունով արեցիք։ Այսինքն իրականության մեջ այս բանը կա, այսպես է։ Եվ այս մեկությունը մեր համար, նորից եմ ասում, ապահովություն եւ չվախենալու պատճառ պիտի լինի։ Հավատքի հզոր հիմք ամեն հարցերում Տերը ինձ հետ է, Տերը իմ կյանքի մեջ է, Տերը հենց իմ մեջ է բնակվում։ Ամեն վարքյան է ինձ հետ։ Հիշեք իր խոստումը Մատթեոս 28-րդ գլխում ինչ ասեց։ Երբ որ գնում էր, չէ՞, իր պատգամները տվեց, ասեց. «Ահա ես ձեզ հետ եմ ամեն օր, մինչև աշխարհի վերջը ամեն»։ Այսպես չէ՞, փակվեց Մատթեոս ավետարանը։ Ամեն օր մեզ հետ լինելու, մեկացած կյանքով ապրելու։ Ես եւ Տերը, այսպես է։ Փառք Աստծուն։ Եւ բնականաբար հենց սա նորից եմ ասում, իմ ապահովությունն է դառնում, հետաքրքիր է մի պատմություն, ուղղակի որ ավելի լավ է մեկությունը հասկանանք այս կյանքը եւ սրանով մեր ապահովությունը տեսնենք։ Հիշում եմ եղբայրներից պատմում էին մեր այն տարիներ առաջ, շատ տարիներ առաջ շատերը կհիշեն, բան կատարվեց։ Ես Բալահովիտում զենքի պահեստ կար, սկսեց տրաքել։ Շատերը կհիշեն։ Ու զենք էր այդ բաներ, ասենք, ռազմամթերք էր, այդ տրաքուցից տասնյակ կիլոմետրերի վրա ընկնում, տարածվում եւ շատերը այդ որոշակի այդ շարավղով տարածքաշրջանից հեռանում են, որ վնաս չքաշեն։ Եվ եղբայրն ասում է, դե այդ խնդիրը որ կար, այդպիսի բան կար, ասում է մտածում ենք մենք էլ թողնենք հեռանանք, մինչև այդ վտակ ընկասնի, ասում է այդ պոպային, որ այդ բան ենք մտածում, եկել այդ անհավատ են առումը, որ ասենք լուրջ Քրիստոսին չի ընդնե։ Այդ ընտանիք, ասում է, հարևան կար, եկան մեր տուն նստան, ասին այս տունը հավատացյալի տուն է, այս տանը ոչինչ չի պատահի։ Այսինքն երբ որ այդ հարցով, այդ պահով, կարծես թե մեկություն ստեղծվեց, չէ՞, այս բանը, նրանց ապահովությունը դարավ նրանց համար ինչ օրհնություն, բարիք, իրականության, օգտվեցին, մեկացան, ինչ որ իրանք եկան այն տեղում, որ ինչ որ ձեզ պատահի, թող մեզ էլ պատահի, այսպես էր, չէ՞։ Եվ գիտեն, քանի որ այս տանը պաշտպանություն կա, ուրեմն իրանք էլ պաշտպանության տակ են։ Այդ մեկությունը իրանց համար պաշտպանություն դառավ։ Եվ ասեմ ձեզ, շատերը լավ են հասկացել, մանավանդ ասենք Տիրոջ փառքը, որ տեսել են մարդիկ, թեկուզ Քրիստոսին լուրջ չեն ընդունում, բայց տեսել են Աստծո ողորմությունները, տեսնում ես մարդիկ կան ձգտում են հոգևորի քրիստոնյայի հետ ճանապարհ գնալ, աշխատանք ունենալ։ Եղբայրներ շատերն են պատմել, որ ասում է բան էինք անում, ասենք դիրքեր պիտի բարձրանանք եւ այլը, շատերը ձգտում են, ասում են մեր հետ լինեին, իմ հետ լինեն, ինչ պատճառով Աստված քո հետ է, քեզ կպայի, քո հետ միասին մեզ էլ կպայի։ Այսինքն այդ հարցով մեկացան նույն տեղում, նույն դիրքում եւ նրա օրհնությունն ապահովությունը դառավ իրանց համար օրհնությունն ապահովություն, այսպես է։ Եվ Սուրբ Գիրքը շատ տաղերում է այդպես ասում։ Բայց մարդիկ էլ կան հակառակը, վախեցած, կարծես թե sense Տիրոջ նկատմամբ վատ տրամադրված, հավատացյալների նկատմամբ են վատ տրամադրված, ուզում են իրանցից հեռացնեն, իրանց հետ միասին չաշխատեն, բայց այնքան դեպքեր կար, օրինակներ կան, որ հենց այդ բանը, sense ասած, հեռացումը կատարվել է, անեսքն էլ է եկել, զրկանքն էլ է եկել։
Մարդիկ ան աշխատում են, լավ, հավատացյալը դուրս եկավ, նայում են աշխատանքը շատ վատ է այդում։ Էլ առաջվա հաջողությունը չկա։ Այսպես է։ Աբրահամին, երբ որ Աստված այցելեց եւ պիտի գնա Սոդոմն ու Գոմորը կործանելու, հիշում եք, չէ՞։ Խոսքը իսպիսին էր Աբրահամի խնդրվածքը։ Վերջի փուլը, ասենց ասած, խնդրվածքի սա էր, եթե 10 արդար գտնվի այդ քաղաքում, Տեր բան կանես կկործանես այդ քաղաքը, ասում էր, չէ, 10 արդարի պատճառով քաղաքը չեմ կործան։ Տեսեք, 10 արդարի, ասենց ասած, օրհնությունը նրա հետ կապված այդ որ այդ 10 արդարը կապված են այդ քաղաքի հետ, այդ քաղաքից են, այդ մեկությունը պատճառ դառա, որ օրհնվի այդ ամբողջ քաղաքը, թեպետ 10 արդար չգտնվեց էլ։ Ղովտը դուրս եկավ իր ընտանիքի հետ, բայց ընտանիքին որ նայում ես, հեչել Աստծուն սիրողը, ասենց ասած, հնազանդ մարդիկ չէին։ Ղովտի պատճառով այդ մեկությունը։ Հիմա Աստված մի նոր այս օրինակները խի են բերում, ժողովուրդ ջան։ Իրականության մեջ Աստված մի այլ տեսակ, մի նոր բարիք է մեզ համար հնարավորություն է ստեղծել մեկ լինեն Քրիստոսի հետ եւ Քրիստոսի հետ կապված բոլոր օրհնությունները, հաղթությունները, բարիքները մեր կյանքում լինի նրա հետ լինելու պատճառով, նրան ունենալու պատճառով։ Եվ սա է մեր հաջողությունը, Աստված մեր հետ։ Փառք Տիրոջը։ Թող Աստված օրհնի մեզ, իհարկե լավ իմանանք, Քրիստոսը մեր կյանքի մեջ չի եկել, որպեսզի ուղղակի մեզ ծառայի, մեզ համար ապահովություններ, բարիքներ միայն ստեղծի, նա եկել է, որ առաջնորդի մեզ, ղեկավար լինի մեր կյանքում, Տեր լինի մեր կյանքում։ Դրա համար դա անկախ մեզանից չի։ Մենք պիտի հավատքով եւ ասենց ասած մեր հոժար կամքի ընտրությունով թույլ տանք, որ նա իշխի, թագավորի, որպեսզի այդ բարիքներ լինի մեր կյանքում։ Շատ տեղեր կա, Սուրբ Գիրքը ասում է, քննեցեք ձեր անձերը, արդյոք Քրիստոս բնակվում է ձեզանում։ Հավատացյալների է ասում, որոնք Քրիստոսին ընդունել են իրենց մեջ։ Բայց բնակվել, այսինքն արտահայտի կյանքը, թագավորի, առաջնորդի գործը երևա Քրիստոսի։ Տեղել կասում է մի տրտմեցրեք, չէ՞ Սուրբ Հոգուն։ Այսինքն Աստված Աստծո հոգին մարդու մեջ, բայց մարդը ինքնագլուխ նորից։ Ինքը իրենով։ Իմ խոսքը սա է, որ այո մենք ընդունենք Քրիստոսին, Աստծո այս կամքն ու ծրագիրը Էմանուելին եւ հնազանդությունով թույլ տանք, որ նա ղեկավարի մեր կյանքը, առաջնորդի մեզ։ Եվ սա է մեր համար լինելու օրհնություն, հաղթություն ու ապահովություն։ Տերը օրհնի մեզ, աղոթք անենք։